Վերջին երկու օրը տեղացակցությունը անհարմարություններ է ստեղծել ինչպես Հանրապետությունում, այնպես էլ Լոռու մարզում։ Չնայած ճանշինականների գործադրած ջանքերին, առկային դժվար անցանելի ճանապարհներ։ Վանաձորը դեռ չէր հասցրել թոթափել դեկտեմբերին տեղացած առածյան հետևանքները, այնինչ եղանակը նորան ակնկալ մատուցեց։ Սարսակալած ճանապարհները մայթերը այլևս չեն զարմացնում վանաձորցիներին զայրույթ, սակայն առաջացնում են։ Մեր նկարահանող խումբը շրջել է քաղաքում լսել քաղաքացիների դիտարկումները ձնամաքրման աշխատանքների հետ կապված։ Ճանապարհների ու մայթերի վիճակից դժգոհում են թե հետիոտները, թե վարորդները։ Քաղաքում ինչպես երթևեկելն է դժվար, այնպես էլ քայլելը, ասում են վանաձորցիները։ Նույն բանն է, շատ վատ վիճակը։ Նկարում եք, տեսնում եք, ինչ վիճակը։ Մեծերը դժվար են քայլում, չէ՞, երեխեքը։ Վտանգավոր է այդ առումով, մեքենաների համար վտանգավոր։ Մաքրել է վետ։ Չասի, մինա տեսնում եք, էլի դուք էլ եք տեսնում, սա վիճակա։ Ինչու չեն մաքրում։ Ուր է բայ մեխանիզացիան։ Ժողովուրդը առանձին մի լավ պայմաններ չի։ Ես էլ մի կոմիտ, նույնն է, բոլորը վիճակը նույնն է, անմխիթար վիճակա։ Ճանապարհների վիճակը շատ ծայրահեղ վատ է, ես խնդրում եմ ուշադրություն դարձնել ընդհանրապես, շատ ավարաներ է սկսել։ Այն, որ մայթերում ձնամաքրման, իսկ ճանապարհներին աղով ու ավազով մշակման աշխատանքներ իրականացվում են, քաղաքացիները չեն ժխտում, բայց արվածը բավարար չի անվտանգ երթևեկության համար։ Գործն ավելի է դժվարանում ձյան չդադարելու պարագայում։ Ըստ հիդրոօթերևութաբանական կանխատեսումների, տեղումները ձյան տեսքով կշարունակվեն առաջիկայում ևս։ Մասնավորապես հունվարի 29-ի գիշերը, նաև փետրվարի 1-ից 2-ը Լոռու մարզում սպասվում է ձյուն և ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հատկանշական է, որ ծնամաքրման աշխատանքներից դժգոհ են ոչ միայն մարզկենտրոն Վանաձորում, այլև մարզի մյուս համայնքներում։ Ինչպես Վանաձորում, այնպես էլ մարզի մնացած համայնքներում արվածն ու չարվածը պատճառաբանում են անհրաժեշտ տեխնիկայի սակավությամբ։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,